Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի տաղավարում այսօր հյուրընկալել ենք վերջին Արցախյան պատերազմի ժամանակ զոհված Էրիկ Մովսիսյանի հորը Արթուր Մովսիսյանին։ Բարև ձեզ, պարոն Մովսիսյան։ Մենք արդեն ունեցել քաղաքական թեմաներով ձեզ հետ հանդիպելու, հարցազրույցներ կազմակերպելու, թե հեղափոխությունից առաջ, թե հեղափոխության ընթացքում դուք ակտիվ եք եղել որպես քաղաքական գործիչ, հասարակական գործիչ, դատավարություն է եղել ձեզ վրա, մի խոսքով, ճիշտ ասած, չի պատկերացնում, որ կարող ենք այս շրջանակներում հանդիպել, որովհետև որքանով ես հիշում եմ, երբ Էրիկը գնացել էր հայկական բանակում ծառայելու, դուք մի ոգևորվածությամբ եք այդ մասին խոսում, որ ձեր որդին զինվոր է։ Արթուր, փաստորեն Էրիկը զոհվեց Աղդամից։ Էրիկը ծառայում էր Ասկերանի զորամասում, բայց իրանք իրենց պոստերը գտնվում էին Աղդամում, Աղդամի պոստերն էին։ Դրանից հետո որոշում են ինչ-որ հիմար հրամանատարություն, որ ավտոշարասյունով այդ մեծ մեքենաներով երեխեքին տեղափոխեն, զինվորներին տեղափոխեն Հադրութ։ Ու մեծ ավտոշարասյունով տեղափոխելու ժամանակ ռմբակոծվում է շարասյունը այդ ԱԹՍ-ների ու հրետանու միջոցով ու միանգամից 116 զոհ։ Այսինքն ճիշտ ոչ հրամանատարական այդ Իհարկե ոչ ճիշտ հրամանատարության արդյունքում եւ եւս մի բան լավ հրամանատարը պետքա ուրեմն պարտադրի իր զինվորներին, մանավանդ ժամկետային զինծառայողներին, այդ 10-20 տարեկան երեխեքին, որ այդ սաղավարտ չէ կասկա, պիտի պարտադիր իրանց գլխին լինի, այդ զրահա բաճկոնը պետքա պարտադիր իրանց հագած լինեն, բայց որևէ նման բան չի եղել, իմ որդին հենց գլխի հատվածում բեկորային եւ ոտքն է ոտքից է եղել վնասվածքը, բայց հիմնականում այդ սաղավարտ չկրելու պատճառով, եթե ունենար սաղավարտ, հաստատ հիմա կենթանի կլիներ թեկուզ վիրավոր։ Ու սրանում ես մեղադրում եմ բանակի հրամանատարությանը, անմիջական հրամանատարներին, որը գալիս են նաեւ վերևից։ Իսկ ամենաառաջին մեղավորը ես համարում եմ, որ դա Նիկոլ Փաշինյանն է։ Որպես գերագույն հրամանատար, որպես գերագույն գլխավոր հրամանատար։ Բնականաբար երկրի վարչապետն է այդ իրավասությունները ունի երկրի վարչապետը, բայց երկրի վարչապետը իր տեղում չի, կոնկրետ Նիկոլ Փաշինյանի տեղը չի վարչապետի աթոռը, որովհետև նա չկարողացավ։ Հիշում ենք Մարիջան, հա, որ ասում էր մեկը չկասկածի, դեմքը ծամածռելով վարչապետին ոչ հարիր, ոչ վայել պահվածքով, ասում էր, որ մեկը չկասկածի հրամանատարական ունակությունների վրա։ Ես կարող եմ մարտի տանել, լեսել անել, էնել անել։ Հետո պատերազմից հետո, արդեն պարտված պատերազմից հետո հայտարարեց, որ ինչա վարչապետը մարդ էր վարում։ Ով էր մարդ վարում։ Վարչապետի հրամանատարությամբ չէ, որ գերագույն գլխավոր հրամանատարը դու ես, պարոն վարչապետ։ Եվ քո ենթակաները, բոլոր գեներալները պետքա ենթարկվեին քեզ։ Եթե դու չէիր կարողանում, բնական է, որ լրագրողը պետք է անել պարտադիր չի, որ զինվորական գործից հասկանար։ Դու ոչ նորմալ խորհրդականներ ունեիր, կամ ունեիր չէիր լսում այդ խորհրդականներին, կամ չէիր վստահում։ Ասում սխալ տեղեկատվություն են իրեն փոխանցել։ Դե սխալ տեղեկատվություն, եթե մարդը չէր կարողանում, չէր տիրապետում իրավիճակին, ոնց որ հիմա չի տիրապետում երկրի իրավիճակին, նմանապես այն ժամանակ չի տիրապետել, ըստ իր ասացի։ Չնայած ես բոլորովին այլ կարծիք ունեմ։ Ուրեմն թող վստահեր, այդքան գեներալներ փոխեց, անընդհատ շտաբի պետ են փոխում։ Հիմա էլ կարծես թե այսօր արդեն ուժի օրենքով արդեն մեր գլխավոր շտաբի պետը իր պարտականությունները չպետք է կատարի։ Այս ժողովրդական խոսք կա, որ մուռա հանում Օնիկ Գասպարյանից կոնկրետ մուռա հանում, վրեժ լուծում, որ Օնիկ Գասպարյանը համարձակվել է 40 բարձրաստիճան սպաների կողմից հայտարարություն տարածի, որ ընկեր մենք քեզ չենք վստահում, հերիքա քո
հրաժարական տալու ժամանակն է տեղ, որևէ քաղաքական ենթատեքստ ես չեմ տեսնում, որևէ քաղաքական հայտարարություն ես չեմ տեսնում, որ ասում են բանակը իրավունք չունի քաղաքականությունով զբաղվելու, ես համաձայն եմ, բայց երբ բանակի գլխավոր շտաբի պետը, գեներալիտետը, բարձրաստիճան սպաները գտնում են, որ իրանց հրամանատարը, քանի որ մինչև հիմա ռազմական դրություն է, չէ, դա արտակարգ դրություն է, իրանց գերագույն գլխավոր հրամանատարը ի վիճակի չի հրամաններ արձակելու, ճիշտ ուղղությամբ տանելու բանակը եւ պետությունը, բնականաբար նրանք պետք է այդ հայտարարությունը անեն։ Զարմանալի է, որ նրանք արել են շատ ուշ այդ հայտարարությունը։ Այսինքն պետք է արվեր անմիջապես այդ համաձայնագիրը ստորագրելուց հետո։ Պետք է արվեր անմիջապես համաձայնագիրը ստորագրելուց հետո եւ պետք է անմիջապես կալանավորվեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը հենց բանակի կողմից։ Արթուր, մարտի 1-ի ելույթի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, վարչապետը հայտարարեց եւ ներողություն խնդրեց ծնողներից, կատարվել են սխալներ եւ այլն։ Ես այդ օրը ձեր գրառումը կարդացի, որ դուք պատրաստ չեք ներելու։ Իհարկե պատրաստ չեմ։ Եվ ցանկացած ծնողով մարտի դաշտում թողել իր զավակին, չեմ կարծում որևէ մեկը, որ պատրաստ է ներելու այս կարգի ապիկար մարդուն, չասեմ դավաճան, չնայած դավաճանական բոլոր փաստերը կա։ Հիմա դավաճան ասելու համար հոդված կա, հա, ոնց որ 5 միլիոն դրամ։ Բաղրամյան պողոտայում ամեն օր գոռում են Նիկոլ վարչապետ, գրում մուտքեր են փակում, չգիտեմ ինչեր են անում։ Դրան առանձին կազմակերպում, ինչ որտեղ։ Հա, երկու պար, խնջույք, խորոված, պիցա, ինչ որ չգիտեմ, բայց մի հատ նայենք ովքեր են կանգնած այդտեղ։ Նախ Վազգեն Մանուկյանն է այդ բոլորին առաջնորդում դեպի ուրեմն Վազգեն Մանուկյանի մասին սենց մի բան ասեմ, այդ մարդը մեծացավ ու չմեծացավ։ Իրա ֆանտազիան Վազգեն Մանուկյանի ազգային ժողով գրավելուց բացի ուրիշ բանի չի հասնում։ Հիշում ենք 96 թվականին ժողովրդին առաջնորդեց, գրավեցին ազգային ժողովի շենքը, հետո պատերազմից հետո, հա, այս վերջի պատերազմից հետո նորից մտան ազգային ժողով, այսինքն այս մարդը ոնց որ մոլուցք ունենա ազգային ժողով գրավելու։ Նույնը տեսանք գիշերը, որ տարել է հիմա էլ ոնց որ բոլոր մուտքերը փակեն, հա։ Այսինքն գլխավոր նպատակը այս մարդու որևէ ծրագիր չեն ներկայացնում, այդ 17+ կոչվածները, այդ Բաղրամյան պողոտան օկուպացրածները, ասում են Նիկոլ հեռացի, փոխարենեց չառաջարկելով ծրագիր։ Ու տեսնում ենք ովքեր են կանգնած, այն մարդիկ, ովքեր 30 տարի կեղեքել են ու ստորացրել են այս ժողովրդին, կեղեքել են այս ժողովրդին, երկիրը հարստահարել են։ Բանակի վրա չեն ծախսել գումար, փոխարենը ահռելի կարողություն ունեն, ինչքան օֆշորներում ունեն գումարներ, ինչ դղյակներ են կառուցում, Սևանի ափամերձ տարածքը, ամեն ինչը բոլորս շատ լավ գիտենք, դա ինչ որ ես հեծանիվ չեմ հայտնագործելու հիմա որ ասեմ։ Դրա համար եթե Նիկոլ Փաշինյանը գտնում է, որ ինքը դավաճանական գործողություն չի արել, արդեն պատերազմից անցել է մոտ 3 ամիս, այդ նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար 3-ից ավել ամիս մենք չտեսանք որևէ մեղավոր որ պատժվի։ Այսինքն եթե պատերազմը տանուլ է տվել, բնականաբար եթե ասում ես որ կան դավաճաններ, որևէ մեկը, գոնե մեկը բարձրաստիճան պիտի ենթարկվեր պատասխանատվության եւ այդ շղթան հանցագործության կբացահայտվեր։ Բայց մենք ինչ ենք տեսնում, որևէ բան չենք տեսնում, որևէ փոփոխություն չենք տեսնում։ Մենք տեսնում ենք ընդհանրապես աթոռից կարճած մարդ, տեսնում ենք մարդ, որը որ նեղն ընկած ժամանակ ուրեմն հրավիրում է ժողովրդին հանրապետության հրապարակ եւ տեսնում ենք ինչ քանակի մարդիկ են գալիս։ Եթե մենք համեմատենք 2018 թվականը այդ ազգային զարթոնքի շրջանը, որը որ ժողովրդական ապստամբություն էր, դա ասենց ասենք, հա, դա հեղափոխություն չէր։ Մարդկանց խաբեցին, որ հեղափոխություն է եղել, բայց իրականում եղավ, չգիտեմ, իշխանափոխություն էր թե ինչ, բայց ժողովրդի այդ ոգևորությունը, այն վստահությունը, որ 2018 թվին այն քվեն, որ ուներ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, այսօր նա չունի։ Ինչ է նշանակում, Դանիել Լեոնիսյանն ասում է ոչ պակաս 21000, ոչ ավել 25000 մարդ հանրապետության հրապարակում մարտի 1-ի այդ միտինգի ու երթի ժամանակ դա պատկերացնում եք չնչին թիվ է, չնչին։ Եվ բացի այդ թիվն էլ չի համապատասխանում իրականությանը, որովհետև ավելի ռեալ, ավելի անկողմնակալ մարդիկ հաշվել են մոտավորապես
10,000-ի սահմաններում են եղել այդ ժողովուրդը։ Այն էլ խոսակցություններ կա, որ օգտագործել են վարչական ռեսուրսները այդ մարդկանց հավաքելու համար։ Արթուր, դուք հանդիպել եք ձեր տղայի հրամանատարի հետ, սովորաբար ծնողները նման դեպքերում փորձում են զրուցել ընկերների հետ, զրուցել հրամանատարների, եւ որքանով հասկանում եմ Էրիկի մարմինը եռաբլուրում է ամփոփված։ Ամփոփված է եռաբլուրում, ես ինքս չեմ մասնակցել հողարկավորությանը, քանի որ ինքս եւս գտնվում էի Արցախում։ Ես մոտավոր բարձրաստիճան սպաների հետ հանդիպել եմ, քանի որ բերումով այդ իրավիճակի, որ պատերազմի ենք մասնակցում, հնարավոր չէր, ես չէի թողելու ջոկատը իմ տղաներին, իմ ընկերներին ու գնայի ինչ-որ անձնական հարցեր պարզելու, հակառակ դեպքում ես Երևանում կլինեի, կմասնակցեի որդուս հողարկավորությանը եւ այդ հարցերով կզբաղվեի։ Բայց ես մտածել եմ, որ սուք անելու, ինչ-որ հարցեր պարզաբանելու փոխարեն ես եւ իմ նման շատերը ունենք վրեժ լուծելու, թեկուզ մեր որդիների, մեր զավակների եւ ես տարբերություն չեմ դնում, այդ բոլոր զոհվածները իմ եղբայրներն ու իմ զավակներն են։ Եվ համաձայն չեմ այն ասածին, որ սարքել են փաթաթան ու անընդհատ ասում են 5000 զոհ, դա լկտի սուտ է, լկտի սուտ։ Մենք չենք ունեցել 5000 զոհ, մենք ունեցել ենք առնվազն 10000 զոհ։ Այս ամեն ինչը Դանիել Իոնիսյանները կամ վարչապետի աշխատակազմում կարող են դնել այդ օրվա այսքան գտնված, այսքան DNT անցած, այսքան առաջ օրը զոհված, այսքան 5-րդ օրը զոհված, դնեն ուղղակի կալկուլյատորով, հաշվիչով հաշվեն ու տեսնեն ինչ թիվ է ստացվում։ Էլ չեմ ասում անհետ կորածների մասին, էլ չեմ ասում գերեվարվածների մասին, որ գերի են ու չգիտեմ, թշնամի պետության ղեկավար ասում է, որ մենք ռազմագերիներ չունենք, մենք ունենք ահաբեկիչներ եւ մեր վարչապետի աթոռը զբաղեցնող անձը որևէ հայտարարություն հակադարձ չի անում։ Դե ասում են մտահոգություն ունենք, չենք ուզում ինչ որտեղ կրքերը հրահրել, ամեն դեպքում մեր տղաները կանայք կին գերիներ էլ ունենք։ Իհարկե ունենք, կին գերիներ էլ ունենք։ Այս ամեն ինչը, բայց ես գործուն քայլեր չեմ տեսնում մեր իշխանության կողմից, ներկայիս իշխանության կողմից, թեկուզ չբարձրաձայնեն, չասեն, ոչինչ, բայց գործուն քայլեր ունենանք։ Մենք տեսնում ենք, որ ընդդիմությունն է ասում, որ եթե մեզ հնարավորություն տաք, իշխանություն ունենան, կարող են գերել։ Արթուր Վանեցյանն է հայտարարություն արել, չէ, եթե չեմ սխալվում, որ 3 օրվա մեջ հետ կբերեմ։ Ուրեմն Արթուր Վանեցյան, ուրեմն եթե կա մեկը կա, որ ունի այսքան շանս մեկ գերի հետ բերելու եւ այդ շանսը չի օգտագործում, նրանից մեծ դավաճան չկա, նրանից մեծ ապերախտ կենթանի գոյություն չունի։ Ուրեմն հայտարարություններ անելուց առաջ մտածիր, չէ՞ որ դու ապացուցեցիր, որ դու Արթուր Վանեցյան որևէ տեղի վիճակի չես աշխատելու, դու ոնց որ վարչապետը դու ամեն ինչը պրավալ տվեցիք, ամեն ինչը, այն ինչ որ վստահված էր ձեզ, որևէ բան դուք դրական քայլեր չարեցիք, խայտարակ ձայնագրություններ, ԱԱԾ-ի տնօրենը գաղտնալսումները, այսինքն եթե ԱԱԾ-ին են գաղտնալսում, պարզ չես երկրում ինչա, ուրեմն դու ինչ ղեկավար ես ու հիմա ասում ես ինչա, հույսը դրել ես ռուսների վրա, որ ռուսները պետք է այդ գերիներին հանձնեն, այս ամեն ինչը ռուսական խաղ էր, Մարի ջան, ես վստահ եմ, ես համոզված եմ, սա ռուսական խաղ էր, եւ սա խոշոր ծրագիր էր, որը գալիս էր այս 30 տարիների ընթացքում դեռևս Ռոբերտ Քոչարյանից, Սերժ Սարգսյանից։ Հիմա որ ասում են Նիկոլը ուղակի ստորագրեց, իրանք արդեն ծախել էին այդ հողերը։ Լավ ստորագրեց, նրանք ծախել էին, ասենք, հողերը, Նիկոլն էլ ստորագրեց, անելանելի վիճակի մեջ էր, որ չէ որ ինքը հայտարարում էր, որ առանց ժողովրդի ես որևէ քայլ չեմ անի, որևէ փաստաթուղթ չեմ ստորագրի, կհիշեք, որ լավ հիշում եք երևի, որ ասեց, այնպես բան չի լինի, որ առավոտ արթնանաք իմանաք ես փաստաթուղթ եմ ստորագրել, բայց եղավ չէ, եղավ, այդ նույն բանը եղավ, ստորագրեց այդ փաստաթուղթը, ով ստորագրեց,
Ու հիմա էլ կա եւս մեկ գաղտնի փաստաթուղթ, որը որ դեռևս հրապարակված չի, բայց աշխատում են, ես գիտեմ, որ ծառայություններ կան, գաղտնի ովքեր աշխատում են։ Այսինքն այդ փաստաթուղթը ինչքանով է մեզ համար վտանգավոր։ Վտանգավոր է, եթե չեն ասում։ Երբ որ իրագործվի այդ փաստաթուղթը, նկատի ունեք տարածքների հետ կապված նորից, արդեն Հայաստանի տարածքների մասին է խոսքը, Զանգեզուր, Սյունիք։ Ես չեք ուզում փակագծեր բացել, բայց ամեն դեպքում արդեն սա Հայաստանի անվտանգությանն է վերաբերվում։ Իհարկե, վերաբերվում է Հայաստանի անվտանգությանը։ Ես չեմ ուզի փակագծեր բացեմ, չեմ ուզի բանակի գործերի մեջ շատ այս պահին բաներ ասեմ, բայց ժամանակը ցույց կտա, ոնց որ չէիք հավատում, որ նոյեմբերի 10-ին կապիտուլյացիայի ակտ ստորագրելու, հիմա եւս մի ավելի դավաճանական մի բան կստորագրի, հետո արդեն ոչ գլխներից կարանք խփենք, ոչ ոտներից, ոչ էլ կարանք, չգիտեմ, պատասխանատվության ենթարկենք այս մարդուն։ Արթուր, դուք փաստորեն որպես կամավոր եք մեկնել Արցախ պատերազմի ժամանակ, այս կազմակերպվածության տեսակետից կան տարբեր կարծիքներ, հրամանատարները փախել են, եղել է այստեղ անկազմակերպը, մի խոսքով ձեր տպավորությունները, դուք այնտեղից ինչ տպավորություններով եք։ Տպավորությունները ես ասեմ, ուրեմն մենք նախ գիտեք մեր որ տարբերակներ, որ ծանոթով են գնում կռիվ։ Մենք ծանոթի միջոցով ոնց որ այսինքն մենք երկու շաբաթ բանակցություններ ենք վարել գլխավոր շտաբի հետ, մենք չենք գրանցվել որպես Սասնա ծռեր, մենք անկախ կամավորական ջոկատ որպես հրետանավորներ։ Ինչի եթե գրանցում եք որպես Սասնա ծռեր, դե չէին տանում Սասնա ծռերին, չէին տանում։ Քաչ գիտեք, որ Ժիրայր Սեֆիլյանը զորավարժություններ էր կազմակերպել, մոտ 2000 հոգի մարդ ցանկոց կամավորագրվել էր, Նուբարաշենում դասընթացներ, փորձնական պարապմունքներ, որ այդ մարդիկ պիտի ամսի 10-ին արդեն լինեին Արցախում։ Բայց քանի որ մենք տեսանք, որ չի ստացվում, Սասնա ծռերին չեն թողում, սա ուզում ասեմ այն մարդկանց համար, ովքեր ասում են Սասնա ծռերը որևէ բանի չեն մասնակցել, ուրեմն Սասնա ծռերը ամեն առաջի օրից մասնակցել են կամավորական առանձին, ուրեմն մենք երկու շաբաթվա մոտ 10 օրվա ամեն օրվա բանակցություններից հետո մեզ հաջողվեց 31 հոգանոց ջոկատ կազմավորել, որովհետև մենք ուզում ենք 43 հոգի մեզ ասեցին գլխավոր շտաբից անուններ չտամ, առանց էլ հիմա լարված է, բայց բարձրաստիճան շատ գեներալ մեզ ասեց, որ մենք կարող ենք ձեզ ոչ թե հրետանավոր որպես, այլ 2-3 օրվա ընթացքում սովորացնենք նոր զենք, արդիական զենք եւ ուղարկենք ձեզ։ Մենք համաձայնվեցինք, քանի որ մեր համար թեկուզ ավտոմատով կռվելն էլ, խրամատում դիրք պահելն էլ արդեն ինչ որ բաներ, որ մենք կարողանանք ջոկատով գնանք։ Եվ մենք գնացինք 31 հոգով, մեզ թույլ տվեցին, մենք գնացինք Արցախ։ Եղել ենք կանոնավոր շատ, չնայած մինչև հասել ենք Արցախ, արդեն գիտեին, որ Սասնա ծռերի ջոկատն է։ Եղել է կազմակերպված ստորաբաժանում։ Այսինքն մենք թույլ չենք տվել, մեր հրամանատարը մարդկոց եղել է Մխիթար Ավետիսյանը, գիտեք Մխիթար Ավետիսյանին, ամեն ինչ արել է, որպեսզի մենք մեզ սխալ հրամաններ չտրվեն, մենք ապահովված լինենք զենքով, ռազմամթերքով, սնունդով, հագուստով, այս ամեն ինչը, այսինքն կազմակերպված եղել է թիմային աշխատանքի արդյունքում, բայց մարտի դաշտում հրամանատար, զինվորը մեզ տվել են այնպիսի զենք, որը որ համալրված չի եղել իր ամբողջ կազմով, այսինքն գիշերային տեսանելիության սարքեր մենք չենք ունեցել։ Բացակայում են, ասում են, որ նման սարքեր բացակայում են, ուրեմն ինչ վերաբերում է զինկոմիսարիատների միջոցով գնացածներին, մոբ կոչվածը, նախ ես դեմ եմ, քանի որ գնացողները պետք է լինեն կամավոր, կամ զինկոմիսարիատը, եթե կանչում է մարդը մասնագետ է, այդ մարդկանց պիտի տանի, եթե մարդը կամավոր գնացել է վայնկամատ, զինկոմիսարիատ, ոչ թե գնան մարդուն տնից
անկողնու մեջից, ոստիկանությունով, բակից, տրանսպորտի մեջից իջացնեն, զորով տանեն։ Այդ մարդը ի վիճակի չի, հոգեբանորեն պատրաստ չի, այդ մարդը զենք չի բռնել, այդ մարդը ծառայել է 30 տարի կամ 20 տարի առաջ, այդ ընթացքում որևէ զորավարժության, զինավարժության չի մասնակցել, զինկոմիսարիատը այդ մարդով չի հետաքրքրվել բացարձակ, ու մեկ էլ հանկարծ այս մարդկանց բռնում տանում է։ Ուրեմն շատ են պատմել այնտեղ, ու ես հավատում եմ, որովհետև մի հոգի չի, անձամբ ես տեսել եմ, ականատես եմ եղել, ասենք 15-20 հոգուն ասում են դու հրամանատարն ես։ Այսինքն ինչ չափանիշներով է որոշվում, ոչ մի չափանիշներ, երևի սիրուն աչքերով է որոշվել։ Մարդկանց իջացնում են, ասում են այստեղի չեք, ու ստեղ պիտի պայեք, ասում են ու գնում են։ Ասում են լավ թուրքը որտեղ է, մենք որտեղ պիտի կրակենք, որ կողմ առաջ գնանք, որտեղ նահանջենք, չկա որևէ բան։ Դրա համար այս ամեն ինչը բերում է նրան, որ նպատակադրված, ծրագրավորած, պլանավորած այս մարդկանց տարել են դեպի կոտորվելու, դեպի մսաղած, հա, սենց ասեմ, կոպիտ բառը, շատ չեմ սիրում այդ բառը։ Ուրեմն հանդիպել ենք այնտեղ, որ մոբով այդ զինկոմիսարիատով տղաներ կային, ովքեր որ եկել էին հասարակ ավտոմատ չունեին ինքնաձիգ, զրահ բաճկոն չունեին, սաղավարտ չունեին, որևէ բան չեն ունեցել։ Այդ ամեն ինչը մենք ենք ու այս տղաներին 9 հոգի էին, հետո այդ 9 գնացին 6 հոգու բերեցին, էլի այդ կարգի, որ հրամանատար չունեին, ոչ մի բան չունեին, ուղղակի մեզ ասեցին, որ այս տղերքին ոնց որ սենց ասեմ, կոպիտ բառը, տիրություն արեք, ընդգրկեք ձեր մեջ, ասում ես ով է ականան այդ կրակում, սա ասում են մենք, ով է այս ինչ զենքը, ասում են մենք, բայց պարզվում է, որ ոչ մի զենք էլ, հա իրանք բանակում 20 տարի առաջ կամ 15 տարի առաջ ծառայել են, իրանք զինգրքույկի մեջ գրած է, որ նռնական նետ է կրակել, հա կամ ականան նետ է կրակել, բայց այս մարդը չգիտի ոչ մի բան, ֆագոտ կրակողը, ֆագոտը չի ճանաչում ինչա, ֆագոտը մետիսից չի տարբերակում, ֆագոտը կորնետից չի տարբերակում, այսինքն այս հակատանկային զորքերում ծառայած մարդիկ որևէ բանի շատ քչերն էին տիրապետում, որը որ չի կարելի ասել կամավորականների մասին, որ մարդիկ նախ հոգեբանորեն էին պատրաստ, երկրորդը տիրապետում էին, տրամադրված էին եւ տիրապետում էին զենքին, տիրապետում էին, բայց այս մարդկանց հնարավորություն չէին տալիս, մարդ գալիս է զինկոմիսարիատ, ասում է ես մասնագետ եմ, Haubitz D30-ի հրամանատար եմ, ես պատրաստ եմ գնալու, լավ ասում է, տվյալները թող, ընդամենը հեռախոսահամար են վերցնում, ասում են կզանգենք, ոնց որ աշխատանքի են ընդունում, ու չեն զանգում, մինչ օրս այդ մարդիկ մնացել են, ու իրանք չգնացին էլ, ու այդ մարդկանց համար մենք մեր հրամանատարությունով ձեռք ենք բերել զինամթերք, սաղավարտ, զրահաբաճկոն ու ասենք տվել ենք այս մարդիկ որ ունենան, ունեն նաև սնունդի խնդիր։ Որ շրջանում եք եղել դուք, ձեր ջոկատավոր տարածքն է։ Ուրեմն Սոս, Ճարտար, Շուշի, Շուշկենտ, տարբեր տեղերում։ Դուք տեսել եք, թե Շուշին ինչպես է հանձնվում։ Իհարկե։ Եվ Շուշին իրոք հանձնվել է։ Ցավալին գիտեք որ նա որ ասում են բանակը ով էր պատգամավորներից որ բանակն է պարտվել իշխանությունը կապ չունի ուրեմն բանակը չի պարտվել զինվորը չի պարտվել զինվորը հնարավորություն չի ունեցել կռվելու նույն Շուշիի համար ասեմ Շուշիից երբ որ նահանջ են տալիս ինչ որ այդ հրամաններով հիմա բարձրացել են 17+-ի հարթակից մեծ խոսում են Սեյրան Օհանյանն էր պատասխանատու այդ Շուշիի համար Բա ինչի ենթարկվեց ինչի լսեց թող պահեր մինչև վերջ ինչի նահանջ տվեց ինչեր օմոնը փախչում ընդեղից ինչ են փախնողները փախնում կռվողները կռվում ու մահանում այս տարբերությունը կա չէ Այսինքն այս ամեն ինչը եկել է անկազմակերպվածությունը, եղել է կազմակերպված։
Սա կազմակերպված անկազմակերպվածություններ, կառավարելի քաոս ստեղծեցին եւ հանձնեցին։ Որտեղ որ եղել է կամք վճռականություն գնալ առաջ գնացել են, հիմա եղնիկների հրամանատարը քյոխ ինչի չի իջնում։ Սա վառաօրինակ է, չէ՞, վառապացույց է, որ եթե մարդը ուզենա կմնա ու մինչև վերջ կմարտնչի, կպայքարի։ Երբ որ ստորագրեց այս կապիտուլյացիայի ակտը, մենք մեր տղաների հետ որոշեցինք, որ եթե որևէ մեկը որոշել է երկիր հանձնի, մենք հանձնելու երկիր չունենք, մենք մնում ենք Արցախում եւ մենք չենք եկել։ Մենք վերադարձել ենք նոյեմբերի 20 կամ 21-ին։ Այդ ժամանակ ենք վերադարձել, որովհետեւ էլ անելու բան չկար։ Բացարձակ։ Չնայած ընդդեղի ՊԲ-ի ղեկավարությունը ոգևորվում էր, լավ էին իրանց զգում, որ կողքները կանգնած էինք, դիտակեն։ Ու ասում են, որ ինչա դուք չեք գնում, ասում ենք չէ, մենք գնալու տեղ մարդիկ ուրախանում էին, ոգևորվում էին դրանից։ Ու դա ես չեմ կարող ասել, որ նրանք կանխամտածված տվեցին, ոչ, տվողը տվեց, ստորագրողը ստորագրեց, ժողովրդի մեջքի հետևում։ Ու հիմա ինչ որ արդյունքներ թափելով ուզում եմ, որ ես իրան ներեմ։ Ոչ, ես գրել էի, որ նզովյալ լինես քո 7 պորտով, հիմա էլ այդ կարծիքին եմ։ Եթե ոչ, արդարացեք, ինչի չեք արդարանում, արդարացեք, մեղավորներ գտեք, ասեք այս մարդն էր մեղավոր, դատական պրոցեսներ սկսեք, այս ամեն ինչը վերջ է ունենալու, ու այս ամեն ինչի վերջը դնելու են ոչ թե այս նորերը կամ նախկիններ հետ, ովքեր որ հիմա Բաղրամյան պողոտան շրջափակել են, այլ նոր ազգային իշխանություն է պետք, ազգային պետություն է պետք մեզ ստեղծել, ովքեր որ ոչ ոգեղենության խնդիր ունեն, ոչ մտավոր կարողությունների խնդիր ունեն, որևէ խնդիր չունեն, ունեն տեսլական, ունեն ծրագիր։ Դուք խոսում եք արդեն Սասնա մասին, Ես խոսում եմ ազգային ժողովրդավարական բևեռի մասին, առիթից օգտվելով Մարիջան ձեզ եմ հրավիրում, հրավիրատոմսեր էլ ունենք, մարտի 16-ին ժամը 17:00 Ազատության հրապարակում, հիմա քաղաքական սարդարապատ իրավիճակն է մեր երկրում։ Մենք կբացենք բոլոր քարտերը, կասենք բոլոր մեր ծրագրերը, ճանապարհային քարտեզը, այսինքն ազգային ազատագրական պայքարի նոր էջ է բացվում։ Այսինքն տարբերություն Բաղրամյան պողոտայի դուք ծրագիր եք ներկայացնել, օրակարգ ունեք, որով կարող Մենք ունենք օրակարգ, մենք ունենք ճանապարհային քարտեզ, ինչպես այս ամեն ինչին հասնել։ Ուրեմն երբ որ Վազգեն Մանուկյանը ու այս 17+-ը Բաղրամյան պողոտայի հավաքված, երբ որ ասում են ժամանակավոր կառավարություն, ուրեմն ժամանակավոր կառավարություն դուք հետևում եք իրադարձություններին, գիտեք որ Սասնա ծռերը, Ժիրայր Սեֆիլյանը, Վարուժան Ավետիսյանը բազմիցս ասել են դեռ երբվանից, քանի տարիներ առաջ, որ պետք է ազգային համաձայնության անցումային ժամանակավոր կառավարություն։ Այսինքն մենք մեր կազմակերպությունը, մեր շարժումը ներկայացնում էր ծրագիր 1 տարվա ծրագիր, կոնկրետ փուլ առ փուլ, թե որ ոլորտում ինչ փոփոխություններ պետք է լինեն, ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի։ Ու ընդամենը 1 տարի հետո, երբ որ պատրաստ կլինի ամեն ինչը, եւ այդ մի տարվա ընթացքում ժողովուրդն էլ կտեսնի, թե ով ինչ է ընդունակ, արեց այս բանը, թե չարեց, այս կառավարության մեջ ժամանակավոր այս մարդը, որ ասեց Վարուժան Ավետիսյանը, որ ասում էր սենց, կամ Ժիրայր Սեֆիլյանը ասում էր այսպես, կատարեցին իրանց ասածը, թե ոչ, նոր դրանից հետո արտահերթ ընտրությունների պետք է գնալ։ Հիմա բոլորը ասում են արտահերթ ընտրություններ, անհապաղ արտահերթ ընտրություններ։ Լավ, Մուկուչյանով ու այս իշխանությունով, որ ասենք իրանք չեն էլ խորշում էլ այդ ոնց որ Սերժի ժամանակ էր այդ գեղեցիկները նույնն էլ հիմա են լինելու ու որևէ բան չի փոխվելու։ Այս արտահերթ ընտրությունները լինելու են նորից բյուջեն մսխելու, այդ գումարները ծախսելու, ոնց որ հանրակրվեին ուզում անեն։ Ու հիմա ուրիշ ճանապարհ չունեն արդեն։ Հիմա էլ նոր այդ COVID-19-ի դեմ նոր պայքարի նոր ալիք են բարձրացնում։ Այսինքն խստացնում են ժողովրդին լրացնելու համար։ Եվ ես ունեմ հիմնավոր կասկածներ, նաև շատերը ունեն, որ այս ամեն ինչը տանում են նորից ապրիլի 24-ին չթողելու համար Ծիծեռնակաբերդ։
Այսինքն Եղեռնի զոհերի հիշատակը անցյալ տարի թույլ չտվեցին, որ մարդիկ գնան իրանց հարգանքի տուրքը մատուցեն։ Հիմա նույնը ուզում են անեն այս տարի, ուղղակի ես հիմա ասում եմ, կարծիքս դուք կհամոզվեք այս ամսի 24-ին, որ նույն բանն է լինելու, բայց այս անգամ ժողովուրդը չի ընկրկելու, չի լսելու որևէ ոստիկանի կարծիք, մարդիկ խմբերով բարձրանալու են, հնարավոր է բախումներ լինեն ոստիկան թեթև ինչ-որ, բայց մարդիկ ամեն դեպքում բարձրանալու են Ծիծեռնակաբերդ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ գնում են եռաբլուր, անձամբ ես դեմ եմ, որ որևէ կազմակերպություն, կուսակցություն իրանց PR-ի համար, իրանց հերիքա մեր զոհերին, մեր երեխեքին, մեր աղբերներին հանգիստ թողեք այդ եռաբլուրում։ Գնում են մի մասը այցելում է շիրիմներին, մյուս մասը այնտեղ չել մոտենում, էլի երգ, պար, ինչ-որ sense բաներ են արել եռաբլուրում։ Շահարկում են երեխաներին։ Շահարկում են մեր զոհերին, ով որ կշահարկի զոհերին, ով որ կշահարկի մյուսներին, դրանք ամենադավաճանն են, դրանք, չգիտեմ, դրանք ներում, բեկում չունեն։ Դրանք պետքա, դրանց դատավճիռը պետքա լինի ռազմական իրավիճակում, զինվորական ռազմական տրիբունալի միջոցով։ Այսինքն դրանց բոլորին պիտի պատերի տակ սատկացնեն։ Նման մարդկանց, ովքեր որ կշահարկեն իրանց համար զոհերին։ Արդյոք շատ դժվար է խոսել մի մարդու հետ, ով որդի է կորցրել եւ այդ տարիքում եւ ընդհանրապես տեսել պատերազմը, ամեն դեպքում որպես զոհվածի ընտանիք, պետությունը ինչ որ բանով ձեզ աջակցում է։ Զգում եք այդ պետության։ Միանվագ ուրեմն աջակցություն եղել է։ Մարի ջան, ես նման հարցերով այդ ֆինանսական կամ Ինչի եմ ուզում ձեզանից պատասխան ստանալ, որտեղ շահարկում են նաև այդ թեմաները, որ օգնություններից չեն օգտվում, մարդիկ կան ամիսներով իրենց անդուռը բացող չի եղել, օրինակ ձեզ ինչ որ մեկը այցելել է, եկել է եւ այդ ընդհանրապես օգնությունների հետ կապված էր ընտանիքը։ Ուրեմն ասեմ օգնությունների հետ կապված Մարի ջան, իմ հարազատ եղբայրս էլ է վիրավորվել։ Հենց Շուշիի տակ իմ փոքր կրսեր եղբայրս։ Նախ ինչ վերաբերվում է մեր ընտանիքին, իմ ընտանիքին տղայի զոհվելու համար, ուրեմն հա գումար հատկացրել է պետությունը, այդ գումարը ստացել ենք, կինս է ստացել, հիմա ինքնազբաղվում է հարցերով։ Միանվագ մի անգամ 700,000, մի անգամ 10 միլիոն, այդ գումարները ստացել ենք, բարեգործական ինչ որ կազմակերպությունից երկու աղջիկ եկել են տուն, ես տանը չեմ եղել էլի, եկել են ծրարով $200 են թողել, ասել են, որ սա Սարմենի կողմից, շնորհակալություն Սարմենին, չեմ ճանաչում, չգիտեմ։ Եղբորս էլի պետական աջակցություն չկա եղբորս, որևէ, չնայած վիրավորվել է, հոսպիտալում ա եղել թե Ստեփանը։ Իսկ պատճառաբանում այդ համապատասխան տեղի կանքը կարգը, հա, պետք է դա։ Հա, կարգ պիտի տան, կարգ չեն տալիս։ Այս գործընթացի մեջ է երևի թե, հա։ Չէ, ասում են չի հասնում քեզ։ Չի հասնում։ Մեր Սաֆարյան Գևորգին գիտեք լավ։ Գևորգին, այո։ Մեր Գևորգը ականի վրա տրակեց։ Ոտքը վիրավոր է, հա, պարկած է։ Ու այդ վիրավորների ցուցակի մեջ չկա, աբսուրդը պատկերացնում եք ինչ է։ Մեր Վարդանյան Մարտին այդ վիրավորների ցուցակի մեջ չկա։ Մեր Արեգ Գյուրեղյանն է վիրավորվել։ Այս ինչի համար եմ ասում, որ ասում են Սասնա ծռերը որևէ տեղ չեն մասնակցել, դուք մենակ խոսում եք, բան։ Մենք առաջորից մասնակցել ենք։ Արեգ Գյուրեղյանը վիրավորվել է, Սաֆարյան Գևորգը, Հովանեսյան Մարտինը, ներողություն, Վարդանյան Մարտինը, Արեգ Գյուրեղյան, Իմիջայլոց Արեգն էլ, Հայկն էլ, Սերգեն էլ, երեքն էլ մասնակցել են, թե պատերազմին 44 օրյա, թե հետ պատերազմյան այս շրջանում, ուղղակի հիմա գիտեք, Սյունիքում արդեն Կապանում դիրքեր կա, եւ մեր տղաները նորից մեր ընկերները մեր ջոկատով սահման են պահում, գիտեք Վալոդյա Ավետիսյանը նույնպես սահման է պահում, այսինքն որևէ մեկը չի կարող ասել, որ գերեվարված ընկեր ունենք, ուղղակի անունը չեմ ուզի հիմա տալ, որ շուտապույտ վերադարձ եմ մաղթում մեր ընկերոջը։ Մեր ընկերներից մեկը հիմա
նախկին Զաբուղ, հիմա Աղավնո համայնքում այնտեղ երկու ինքնաձիգով պահում է իրան գյուղը։ Վերջը սենց, իսկ այդ օգնությունները կա, եթե մարդիկ կան, ես գիտեմ, որ մարդիկ կան, որ չեն ստացել կամ ստանում են շահարկում են, որ չեն ստացել, ես չգիտեմ։ Ամեն դեպքում պետք է արդար լինի։ Ամեն դեպքում պետք է արդար լինի։ Ամեն մի ցանկացած երևույթ կարծես թե մենք ազգովի ենք ընդունում եւ ազգությամբ ենք ապրում այդ ամենը։ Ես մի խտրականություն եմ տեսնում, երբ որ կարդում ես այդ նախարարության այդ զինվոր հիմնադրամը ինչքան տալիս, ոնց են տալիս, այսինքն շարքայինը սերժանտից իրանք տարբերում են ըստ կոչումների, ըստ կոչումների տարբեր գումարներ է նախատեսված, սպայական կազմը ուրիշ, շարքային կազմը ուրիշ, ժամկետայինը ուրիշ, ամենաքիչը ուրեմն 18-20 տարեկան երեխեքն են, որ ամենանվազագույն գումարը իրանցն է համեմատած մյուսների։ Սա խտրական է, մահանալուց հետո ոչ մեկի ընտանիքը, ասենք մայոր չէր կամ լեյտենանտ չէր կամ սերժանտ չէր, բոլորի ընտանիքները հավասար այս երկրի քաղաքացիներին, կորուստը նույնն է, մարդկային կորուստ է, որը վերադարձ չունի, վերականգնելի է այդ կորուստը։ Եվ պետք է բոլորին իմ կարծիքով հավասարապես տրվեր, կամ ընդհանրապես չտրվեր։ Ես ասենք այդ հիմա սենց բան ասեմ, մարդիկ կան, որ մասնակցել են պատերազմին ու առ այսօր որևէ գումար չեն ստացել։ Նույնը Սաֆարյան Գևորին ասացի, որ վիրավորա ու ցուցակների մեջ չկա, չի երևում որևէ տեղ։ Մարդիկ եկել են պատերազմին կամավոր, կոնկրետ մեր ջոկատը։ Կամավոր, մենք չենք իմացել գումար են տալու, չեն տալու։ Երբ որ վերադարձել ենք, ասել են, որ գումար է հասնում, շտաբում են ասել, որ դուք գումար պիտի ստանաք։ Հիմա մարդիկ տրամադրվել են, դե որ պիտի ստանանք, մարդիկ կան, որ ասեն մեզ պետք չէ, այդ գումարը մենք ստանալու ենք եւ փոխանցելու ենք ինչ որ հիմնադրամի կամ բարեգործության, քանի որ մենք հիմա էլի պոստեր ունենք, մեր ընկերները բարձրանում են պոստեր, իրանց նյութատեխնիկական բազան, վրանները, ձեռնոցները, որովհետեւ բանակից որևէ բան սպասել այս բարդակ իրավիճակում հնարավոր չի, էլի։ Այսինքն այդ գումարները կծախսվեն այդտեղ։ Մեր ընկերներից կան, որ խիստ անապահով վիճակում են գտնվում։ Նրանց կօգնենք այդ գումարով, բայց առ այսօր այդ գումարները չկան։ Որևէ մեկը որևէ դրամ գումար չի ստացել։ Ու սենց բանա սարքած, կարուսելի պես, ստեղից ասում են ստեղա, ստեղից ասում են ստեղա, սենց, ու որևէ տեղից չկա։ Հիմա էլ երեք կարդացի, որ Պաշտպանության բանակի հրամանատարը իբրև թե պիտի ստորագրի այդ ցուցակները, որ ըստ դրա Արցախ բանկով, Հայ բիզնես բանկով այդ գումարները տան։ Բայց գլխավոր շտաբից մեզ ասել են, ստեղ կոնկրետ ինձ ասել են, որ ցուցակները ուղարկված է, ուղղակի գումարը պիտի նստի բանկերում, գումար չկա։ Ու շատ կարևոր բան էլի ասեմ, քանի որ այս նյութատեխնիկական բազային անցանք, ուրեմն մեր ջոկատը եղել է ասեղից մինչև վերև պատրաստված։ Մենք ունեցել ենք ամեն ինչ։ Պակաս բան չենք ունեցել։ Բայց սա ունեցել ենք ոչ թե մեզ տվել է պետությունը, ոչ թե մեզ տվել է բանակը, բանակը մեզ տվել է ընդամենը համազգեստ, սաղավարտ զրահաբաճկոն եւ ինքնաձիգ 4 պահպանակով։ Սխալ ասցի, վերջը 4 մագազին։ Ուրիշ ոչ մի բան, մնացածը, այն ինչ որ մենք ունեցել ենք, դեղորայք, սնունդ, չգիտեմ, տաք հագուստ, ներքնաշորեր, տարբեր բաներ, այս բոլորը արվել է Սփյուռքի աջակցությամբ։ Այսինքն տղաները մեզ հարցում են, ընդհուպ մինչև մեքենաներ են առել մեզ համար, պատկերացնում եք։ Ու այս մարդկանց կոտրեցին, այս մարդկանց հավատը կոտրեցին, սրանից մեծ դավաճանություն կա, բացի են, որ ասենք այսքան մենք զոհեր ունեցանք, այսքան անհետ կորածներ ունեցանք, այսքան տարածքային մենք հող ենք հանձնել, մենք հայրենիք ենք տվել, մենք մենակ հող չենք տվել, ու այսքանի հետ մեկտեղ սփյուռքահայության հավատքը սպանեցին։ Հիմա մարդիկ ասում են, լավ ուղարկենք,
Գնում այս հիմնադրամ, այն հիմնադրամ, տեղ չի հասնում, պաշտպանության նախարարության միջանցքներում է կորում, չգիտեմ ում հիմնադրամներում բարձրաստիճան ստեղ է կորում, ինչ որ բարձրաստիճան իշխանավորներ Աղաջանյան, հա, որ այդ զրահաբաճկոնների գումարը $1,200,000, որ զրահաբաճկոն չեն արել այտենցել։ Այսինքն զինվորը զրահաբաճկոն չունի, ու իրանք չեն կարողանում պետական մասշտաբի մարդը չի կարողանում զրահաբաճկոն գնի, այն դեպքում երբ որ Մոսկվայից մեր ընկերները ուղարկում էին, Եվրոպայից, Ամերիկայից, Կանադայից մեր ընկերները ուղարկում էին ամեն ինչ, թե գումարային, թե ինչ որ պետք էր։ Մենք ասում ենք որևէ բանի խնդիր չենք ունեցել։ Իսկ սրանք կոտրեցին այդ սփյուռքահայերի հավատքը։ Արթուր Փաստորեն, դուք երկու որդի էլ ունեք։ Հա, իմ երկու որդիները ավակ որդիներս են։ Ինչն է ուժ տալիս ձեզ ապրելու, ասում եք վրեժ ունենք։ Ինչ այս հարթակը օգտագործելով ինչ կասեք ձեզ նման ծնողներին։ Մարդիկ կան, որ արդեն արտագաղթի մասին են մտածում, մարդիկ կան, որ կոտրվել են ընդհանրապես ապրել չեն ուզում։ Ուրեմն ամենասխալ բանը կոտրվելն է։ Ամենասխալ բանը հուսահատվելն է։ Մենք մեր երեխեքի շիրիմների առաջ պատասխանատու ենք, պատասխան ունենք տալու։ Մենք վրեժ ունենք լուծելու, բայց մեզ պետք է առաջնորդի ոչ թե վրեժը կուրորեն ոչ թե պետք է վրեժի հետևից գնանք, այլ մտածված քայլեր անենք, որ մենք ստանանք այդ հնարավորությունը մեր վրեժը լուծելու։ Իսկ այդ զոհվածների ծնողներին, հարազատներին ես ընդամենը մի բան կասեմ։ Մեր երեխեքը եռաբլուրում են։ Հիմա թողենք եռաբլուրը ուր գնանք, լավ կյանքի հետևից, գնանք մի կտոր հացի հետևից, թողենք եռաբլուրում մեր շիրիմները, չէ, ես դեմ եմ դրան, եւ հուսահատվել պետք չի, խորհուրդ կտամ բոլորին, սիրելի հայրենակիցներ ջան, պինդ եղեք, ամուր եղեք, ու միշտ առաջ նայեք, սենց բաներ էլ կարա լինի, գլխավորը մենք ունենանք ճիշտ ղեկավարներ, ճիշտ հրամանատարություն, այդ դեպքում իմ կարծիքով ամեն ինչ իր հունով կգնա։ Դրա համար ես այսօր ոչ նրանց, ոչ նախկին, ոչ ներկա, միայն ազգային ապագա եմ տեսնում, իսկ այդ ազգային ապագան ես տեսնում եմ միայն եթե լինի ազգային իշխանություն։ Կոնկրետ ես ընդունում եմ եւ տեղ եմ տալիս միայն ազգային ժողովրդավարական բևեռին, որը հարթակ է տրամադրում բոլորին, իրոք ժողովրդավարական կառույց։ Ուրեմն մի բան պատմեմ, շատ կարճ, 2 օր առաջ Նոր-Նորքում, գիտեք, ամեն օրվա է մեր երթերը, իրազեկման երթերն։ Նոր-Նորքում Հայկի արձանի մոտ, Հայկ Նահապետի, էլի միջոցառում էր ու երթ պիտի լիներ։ Միկին եկավ ու խնդրեց, որ ինքը խոսի։ Ժիրայր Սեֆիլյանը չմերժեց, տվեց ինձ խոսափող, այդ կինը խոսեց։ Ինչ որ բաներ ասեց, ընտրությունների հետ կապված, ձևերը, բան, հետո վերջում ասեց, օրինակ չգիտեմ դուք ով եք, ինչ եք, բայց ասեց բանը, իմ համար վարչապետը Ռոբերտ Քոչարյանն է, ճգնաժամային։ Նու ասենք այնտեղ մարդկանց ռեակցիան դուք պատկերացրեք ինչ կարա լիներ։ Ուզում ասեմ, բոլորին տրամադրվում է այդ խոսափողը։ Թող բոլորը գան, այդ հարթակը վերկուսակցական հարթակ է։ Այդտեղ ես հիմա ինչի չեմ անդադ ասում Սասնա Ծռեր, որովհետև Սասնա Ծռերը մտնում են ազգային ժողովրդավարական բևեռի մեջ։ Կուսակցություններ կան, շարժումներ կան, որ մտել են բևեռի մեջ։ Հիմա մենք կուսակցականությունը պիտի դնենք մի կողմ։ Սա վերկուսակցական հարթակ է, որտեղ յուրաքանչյուրը հնարավորություն ունի գա քննարկի, մասնակցի, իր ասելիքը ասի, իր տեսլականը ասի ապագայի մասին, եթե ունի ճանապարհային քարտեզ, դա ասի մարդկանց իրազեկի։ Էսա դրա համար ես նորից կոչ կանեմ մարտի 16-ին գալ Ազատության հրապարակ եւ մասնակցել մեր հզոր հայրենիքի կերտմանը։ Սա ազգային ազատագրական պայքարի նոր էջ է ու քաղաքական սարդարապատը արդեն սկսված է։ Արթուր, շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ հրավերն ընդունելու համար։ Նոյան Տապանի եւ Աստված Ստալինի խաղաղություն, որ մենք առիթ չունենանք ոչ դուք ձեր որդիներին, ոչ ես իմ որդիներին ճանապարհելու պատերազմ, այնպես որ հետևենք զարգացումներին, ներքաղաքական իրավիճակը արագ կայունանա, որտեղ մենք սահմաններին դեռ անելիքներ ունենք։ Դուք ինձ հարցրեցիք ինչն է ինձ ուժ տալիս, ես մոռացա այդ հարցին պատասխանեմ։ Ինձ ուժ է տալիս իմ 3.5 տարեկան տղա թոռնիկը, որը եւս զինվոր է լինելու,
հաստատ զինվորա լինելու իր հայրենիքի, իր բանակի ու իր երկրում զինվոր պիտի լինի։ Աստված տա այդ զինվորները լինեն մեր միայն խաղաղության պահապանները եւ խաղաղ երկնքի տակ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Եվ եւս մեկ անգամ ձեր ընտանիքին մեր հարգանքի տուրքն ենք մատուցում, ձեր կնոջը, մի խոսքով, պինդ եղեք, ինչպես դուք եք ասում, այս ժամանակահատվածներ կկարողանանք հաղթահարել։ Հարգելի հայրենակիցներ, այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել ենք վերջին Արցախյան պատերազմի ժամանակ զոհված Էրիկ Մովսիսյանի հորը Արթուր Մովսիսյանին։ Մնացեք խաղաղությամբ։